իրավական շփոթ։ Հոգեկան խնդիրներ ունեցող անձանց իրավունքներն ավելի պաշտպանված կլինեն, սահմանադրական դատարանի նոր որոշումը։ Ավետիսյանի ընտանիքի սպանությունից 3 ամիս անց ինչ է հայտնի և ինչ գնահատական են տալիս փաստաբանները դաժան սպանության հետաքննությանը։ Ներկայիս օրենսդրությունը կոռուպցիոն լծակներ է ստեղծում անբարեխիղճ անձանց համար, հոգեկան խնդիրներ ունեցող անձանց իրավունքները ոտնահարելու համար։ Սակայն սահմանադրական դատարանի վերջին որոշումը բեկումնային կլինի այս հարցում։ Մասնագետները նշում են, որ սահմանադրական դատարանը զուսպ մեկնաբանություններով խիստ որոշում է ընդունել։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Հայաստանում հոգեկան խնդիրներ ունեցող անձանց իրավունքները խախտվում են օրենսդրական մակարդակով։ Կա խտրական մոտեցում և ոլորտը կարգավորող նորմերը երբեմն կոռուպցիոն լծակներ են դառնում անբարեխիղճ անձանց ձեռքին, հոգեկան խնդիր ունեցող անձի գույքն իր տնօրինության տակ առնելու համար։ Անձը գրեթե չի մասնակցում իրեն անգործունակ ճանաչելու վերաբերյալ դատավարությանը, իսկ ապակինվելուց հետո էլ իրավունք ունի անձամբ դիմել դատարան անգործունակության կարգավիճակը վերացնելու պահանջով։ Եթե անգործունակը ճանաչում, նա զրկվում է իր գույքի ճակատագիրը որոշելու լիարժեք իրավունքներից և հիմնականում մեր մոտ անգործունակ ճանաչում են այդ մի բանի համար, որպեսզի անձի գույքը վերցնեն իր ձեռքից իր հարազատները։ Եթե մենք նայենք մեր օրենսդրությունը, սա կոռուպցիոն լծակա, որպեսզի այդ անձի հարազատները որպես խնամակալ ձևակերպվեն և այդ անձը զրկվում է իր սեփականության իրավունքից։ Սակայն օրենսդրական դաշտում բեկումնային կլինի սահմանադրական դատարանի ապրիլի 7-ի 1197 որոշումը։ Մինչ այս անձում գործունակության հարցներ քննվում դատարանում, եթե նույնիսկ ներկայանում էր դատական նիստին, իրավունք չէր ունենում մասնակցել դրան և պարզապես դատավարության օբյեկտ էր։ Խտրական վերաբերմունք կա, էլի անգամ մեր օրենսդրությունը հնարավորություն է տալիս, եթե դատանի վճիռը ինչ որ մեկի իրավունքներին կարող է շոշափել, այդ անձը իրավունք ունի վերաքննիչ բողոք բերելու վճռաբեկ բողոք բերելու համար դիմի բողոքարկելու դատական ակտը, գոնե վերաքննիչ դատարան, բայց այստեղ հենց անգործունակ անձը, երբ որ ներկայ է գտնվում դատարան, նա չի կարող այդ իրավունքներից օգտվել։ Այսուհետև քաղաքացիական դատավարության օրենսգրքի 171-րդ հոդվածի առաջին մասը պետք է կիրառվի սահմանադրական դատարանի հիշյալ որոշմամբ արտահայտված իրավական դիրքորոշումների շրջանակում։ Այն անձը, ում գործունակության հարցն է քննվում դատարանում, պետք է ունենա հստակ 3 իրավունքներ։ Այն է լսվելու իրավունքը, համապատասխան դատական քննությանը լիարժեք մասնակցության իրավունքը, ինչպես նաև բողոքարկելու իրավունքը։ Սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչել քաղաքացիական դատավարության օրենսգրքի 173-րդ հոդվածի առաջին մասը, որի համաձայն անձը անգործունակ ճանաչվելուց և որոշ ժամանակ անց ապակինվելուց հետո իրավունք ունի անձամբ դիմել դատարան և պահանջել վերացնել այդ կարգավիճակը։ Ներկայիս օրենսդրական կարգավորումները մինչև սահմանադրական դատարանի որոշումը նախատեսում էին, որ որոշակի անձիկ կարող են դիմել, որպեսզի այդ անձի գործունակությունը վերականգնվի։ Դրանք էին ընտանիքի անդամները, խնամակալը և այլն, սակայն հենց այդ անձը այդ ցանկում ներառված չէր։ Այսինքն հնարավոր էր, որ այդ անձը արդեն զգար, որ ինքը ապակինվել է, և հենց օրենսդրական եզրույթը, որը կիրառվում է, ապակինվածն է, այսինքն ապակինվածին վերականգնել գործունակությունը և այլն։ Եվ պատկերացրեք, այդ անձը չնայած որ արդեն ապակինվել է, ինքը որևէ կերպ արդար դատաքննության իրավունք չի ունենում, լսվելու իրավունք չի ունենում։ Թեև այս գործով դիմումատու մարդու իրավունքների պաշտպանի կողմից պահանջ ներկայացված չի եղել, սակայն սահմանադրական դատարանը հարկ է համարել անդրադառնալ նաև անգործունակ և սահմանափակ գործունակ ճանաչելու հիմքերին։ Որոշ դեպքերում անձին անգործունակ ճանաչելը ոչ իրավաչափ միջամտություն է համարվում նրա անձնական կյանքին, և պետք է հստակեցվեն, թե որ դեպքերում է անձը հիշյալ կարգավիճակները ստանում։ Որոշման մեջ սահմանադրական դատարանը նաև իգիտություն է ընդունել, որ ազգային ժողովի կողմից շրջանառության մեջ է դրվել օրենսդրական փոփոխության նախագիծ, որի նպատակը հիշյալ խնդիրները լուծելն է, և օրենսդիրը այս դեպքում պետք է հաշվի առնի այս որոշման մեջ արտահայտված իրավական դիրքորոշումները։ Հունվարի 12-ին տեղի ունեցավ Ավետիսյանների ընտանիքի սպանության դաժան դեպքը։ Անցել է 3 ամիս, գործը քննում են Հայաստանի և Ռուսաստանի իրավապահ մարմինները։ Գևորգ Թոսունյանը գործում ներգրավված փաստաբանների հետ փորձել է իմի բերել եղածն ու գնահատական տալ քննության ընթացքին։ Մանրամասները ռեպորտաժում։ Ասել, որ շատ բան ունենք Ավետիսյանների ընտանիքի սպանությունից 3 ամիս անց, փաստաբան Երվանդ Վարոյանը չի կարող։ Միաժամանակ նա չի կարող փաստել, որ ոչինչ չունենք։ Ունենք փորձագետների մի շարք եզրակացություններ, ունենք փորձաքննություն նշանակելու մի շարք որոշումներ։ Այս ընթացքում մասնակցել ենք
մի շարք փորձակնությունների կատարման, այսինքն ներկա ենք եղել վարույթ իրականացնող մարմնի թույլտվությամբ համապատասխան միջնորդությամբ։ Կարող եմ փաստել հետևյալը, որ հույս ունենք, որ հանցագործության պատկերը բուն, այսինքն իրադարձություններ, որոնք տեղի են ունեցել հենց Ավետիսյանների տանը, մեզ որոշակիորեն պարզ կդառնա։ Տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչները դեռևս չունեն համալիր փորձակնության արդյունքները, որոնք թույլ կտան ստանալ Ավետիսյանների տանը տեղի ունեցածի ամբողջական պատկերը։ Միրհան Պողոսյանի փոխանցումը, ներկայումս կողմը չունի ենթադրել հանցագործի ցուցմունքի որևէ պաշտոնական հատված։ Այսինքն, ըստ իր ցուցմունքի, մենք կարող ենք որոշակի եզրահանգումներ իրականացնել դրդապատճառների հետ կապված, սակայն այդ պարագայում ևս թեկուզ ցուցմունքները լինեն, դրանք պետք է ստուգվեն քրական գործով այլ փաստաթղթերի հետ, այսինքն այնպես չէ, որ հանցագործի կամ ենթադրյալ հանցագործի հայտնած տեղեկությունները լինելու են դրդապատճառը և դա լինելու է միակ տարբերակը։ Այնպես որ ջուր խմելու վարկածը դեռ պետք է ստուգվի, հաստատվի կամ էլ հերքվի։ Ինչևէ, փաստաբանների փոխանցումը սպանության գործով արդյունավետ քննություն իրականացնելու համար խոչընդոտներ կան, ու դրանք ի հայտ եկան հենց առաջին իսկ օրվանից, երբ ռուսին ծառայող Վալերի Պերմյակովը ոտքը դրեց ռուսական ռազմաբազայում։ Այս ամեն ինչի մասին մենք չէինք խոսի, եթե սպանության օրը Հայաստանի իրավապահ մարմինները գործեին այնպես, ինչպես պիտի գործեին, այլ ոչ թե լրատվական միջոցների դիմաց ամպագորգոր հայտարություններ անեին ինչ-որ փայլուն օպերացիաների մասին, առաջին օրվա անգործությունը պիտի արժանանա գնահատականի, եթե դա անգործություն է իհարկե, և ավելի ավտանգված բաներ տեղի չեն ունեցել։ Իրավապահ մարմինների գործողությունները տվյալի հետ կապված, ես չեմ կարծում, որ ամբողջապես իրականացրել են և ամբողջապես իրականացրել են, որպեսզի ենթադրել հանցագործը բնովի Հայաստանի տարածքում։ Այստեղ ունենք մեծ բացթողում, ու դրա պատճառով էլ տեղի ունենում այս հետևյալ խնդիրը, երբ որ Պերմեկովը գտնվում է բազայում, ու Հայաստանի Հանրապետությունը պահանջում է, որպեսզի նրան հանձնեն, Ռուսաստանի Հանրապետությունը դաշնությունը չի տրամադրում Պերմեկովին մեզ։ Խնդիրը իսպարկը բացակա էր, եթե Պերմեկովին Հայաստանի իրավապահ մարմինները բռնեին Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ահա այն ճարասացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։